Վարշապատում կան բազում խնդիրներ, որոնք տասնամյակներով չեն լուծվել։ Առաջացել են նորերը։ Փողոցների անմխիթար վիճակը ու լուսավորությունը, թափառող շների խնդիրը, մանկապարտեզների վճարովի դառնալը, ներքաղաքային և միջքաղաքային տրանսպորտի անկատար վիճակը, զբոսայգիների և հանգստի գոտիների գրեթե բացակայությունը։ Մենք խոստանում ենք վերականգնել Զվարթնոց թաղամասում առկա Սատանի անիվ կոչվող կարուսելը և անճանաչելիորեն բարեկարգել հարակից տարածքը, այն բերելով միջազգային ստանդարտների։ Մենք կապահովենք պայմաններ, որպեսզի գյուղերից դեպի Էջմիածին և Երևան փոխադրումը կրի մատչելի, կանոնավոր և քաղաքակիրթ բնույթ։ Համայնքային սեփականություն հանդիսացող մանկապարտեզները մենք կդարձնենք անվճար։ Գյուղական համայնքներում մենք կլուծենք ոռոգման և խմելու ջրի խնդիրները։ Մեր քաղաքը, գյուղերը երկար տարիներ անուշադրության են մատնվել։ Մենք ասում ենք, հերիք է հանդուրժել այս իրավիճակը։ Ժամանակն է փոխել այս ամենը։ Վաղարշապատին նոր ղեկավար, Մայր Հայաստանին հաղթանակ։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Ռիփսիմե Մկրտչյան։